Ուրեմն Երևանի քաղաքապետարանը ըստ թքած կպցրած բարեկարգման համար վճարել է $900,000։ Ջորջան, իմ հրապարակած տեսանյութներում շատ եք տեսել, թե ինչպես եմ ես ճկույտով բետոնե սալիկներ քանդում, շատերը ասում են դե ցեմենտը քիչ են խառնել, լավ չեն խառնել, դե չորացած է, դրա համար է քանդվում, կամ շատերը ասում են ձմեռը աղ են ցանում, դրա աղից է քայքայվում, փշրվում է։ Հիմա տվյալ դեպքում, Ջորջան, այս $900,000 վճարած այգու բնական քարը քանդվում է, բնական քարը, տեսեք, Ջորջան, սա բնական քարը, այլ ոչ թե բետոնե սալիկ, տեսեք, այսպես բնական քարը, մի քանի անգամ կրկնում եմ, այսպես քանդվում է, սա բնական քարը, չեն կարող ասել, ցեմենտ բետոնը լավ խառնած չի, աղ են ցանել, աղից է քայքայվել, եւ այլն եւ այլն, այսինքն ամբողջ հատակի սալիկները այսպես քանդվում են, այսպես քանդված են, տեսեք։ Այսինքն ակնհայտ է, որ սա անորակ աշխատանքներ է ու տվյալ դեպքում ոչ ոք չի կարող ասի, որ այս աշխատանքները ընդունված չի, որովհետև Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական նիստի ընթացքում Պարոն քաղաքապետ, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու մոտ շատրվանների կառուցման եւ տարածքի բարեկարգման աշխատանքներն ավարտված են։ Շատ լավ, պարոն Թևոսյան, շնորհակալ եմ, ավարտական ակտ ունենք, արդեն շատ լավ։ Ու ավարտական ակտը տրված է։ Հիմա Ջորջան, հարց, բա եթե աշխատանքները ընդունված է, ավարտական ակտը տված է, բայց ոնց է լավ, որ բնական քարը, հասկանում եք, բետոնից չի, էսի բնական է, Ջորջան, էսի բնական քարը քանդվում է, ակնհայտ է, չէ, որ Երևանի քաղաքապետարանը ընդունել է անորակ աշխատանքներ է ընդունել, ակնհայտ է, հասկանում եք, էսի միաձուլ բնական քարը, տեսեք, ամբողջը քանդվում է, բա հիմա էլ հոչ չեն ասելու, չգիտեմ, Չախոյանն է մեղավոր, աշխատանքները դեռ չավարտված, գնում քանդում է, կամ չգիտեմ, թաղապետը Բուչայա գնացել, ես իմ ինչ, հույս ունենամ կենտրոն վարչական շրջանի ղեկավարը Պետրոս Պետոյանը, Բուչա, Պակիստան, Հնդկաստան, ես իմ տենց տեղեր ոչ միտեղ չի այցելել, էլի, խնդիր չի առաջանա, ինքնիշխանության հարց, էլի, տեսեք, բնական քար, սա բետոն չի, էլի, որ ասեն անձրևից է քանդվել, աղ են բերել ցանել, ես գիտեմ, հեսա Տիգրան Ավինյանը ասելու է Արամ Սարգսյանի հետ, այս բնական քարը քանդվել է նրա համար, որտեղ ռուս տուրիստները, ռուսական կոշիկները, որ հագել են, այդ ռուսական կոշիկները քայլելով, այս սալիկները փչացրել են։ Հիմա այդտենց էլի մի հատ անհետեթություն պիտի հորինեք, չէ՞։ Ու հենց նույն գործակարգավարական նիստի ժամանակ, երբ որ Տիգրան Ավինյանին զեկուցել էին, որ աշխատանքները այս այգու ընդունված է, Տիգրան Ավինյանն ասում էր, որ մենք մի խնդիր ունենք, մեր արած աշխատանքներ պետք է ներկայացնենք, ավելի լավ ներկայացնենք, ավելի տեղյակ լինեն մարդիկ, որովհետև ահռելի ծավալի աշխատանք է արվում, դուք ահռելի ծավալի աշխատանք եք անում եւ ամեն մեկը պատասխանատու եք նաեւ այդ աշխատանքը ներկայացնելու համար, որովհետև երբ որ մենք չենք ներկայացնում, այ մարդիկ ինչ ուզես կարող են խոսել, ինչ ասես։ Ես Տիգրան Ավինյանի իրանց ներկայացնելու խնդիրը ամբողջովին լուծել եմ, ներկայացնում եմ իրանց թքած կպցրածը, սենց բան ոնց կարող լինի, մոտիկ բեր, նորից ցույց տանք, իրանց տեսեք, ամբողջական միաձուլ քարը, ու այսպես քանդվում է, հասկանում եք, էս ինչա, էսի խայտառակություն է, ախր ես չգիտեմ էլի, որ հիմա սենց որ
ուզենամ քանդեմ ցույց տալու համար է սաղ լրիվ քանդվելու է, լրիվ ու հիշում եք որ անցած տարի Երևանի քաղաքապետարանը որ մամուլով հրապարակվել էր տարբեր լրատվականներ ցույց էին տվել թե ոնց է Երևանի քաղաքապետարանը 220,000 դրամ այս ճակերտավոր ասած ոսկե ջրաստույաների համար գումար վճարել, որը չորացել էին ամբողջովին։ Այդ ծառերը փոխել են եւ նորն են բերել տեղադրել, մոտ 1 շաբաթ առաջ, 2 շաբաթ առաջ ես նկարել եմ, որ նոր տեղադրածը էլի ոնց է չորացել ու հիմա ընդհանրապես այդ չորացածները հանել են ու տեղը նույնիսկ չնել նորը չեն փոխարինել։ Ու այս ամենի հետ մեկտեղ ամենազավեշտալի խայտարակությունն է, որ ժողովուրդ ջան, այս շենքը որ կա, հետևի բարձրահար, Տիգրան Ավինյանը այս շենքում է մեծացել, այս շենքի տղա է, սենց ասած փողոցային ժարգոնով, կներեք այդ ժարգոնի համար, այս քուչի տղա է Տիգրան Ավինյանը։ Ու իրանց քուչում, իրանց հայաթում, իրանց բակում նման խայտարակ խուժան բարեկարգում է արել։ Ու սա այս բարեկարգումը Տիգրան Ավինյան քո դեմքն է ցույց տալի թե ինչպես ես դու սիրում քո հայաթը, քո բակը, քո Երևանը, որտեղ բազմիցս անգամ դու ասել ես որ Երևանի քաղաքապետարանը անորակ աշխատանքներ չի ընդունում։ Իսկ տվյալ դեպքում ընդունել եք դու, եւ սա միակ դեպքը չի։ Երևանի քաղաքապետարանի գրեթե 99%-անոց բոլոր ծրագրերը ձախողված է եւ անորակ է։ Ահա հասկանում եք ժողովուրդ ջան, բնական քարն է իրանց տեղադրած փշրվում։ Հասկանում եք, իրանք ինչ անորակ են, թե հոգեպես ինչ անորակ են, թե էությամբ, թե չգիտեմ, ամեն տեսակի իրանք այսպես անորակ են, որ նույնիսկ բնական քարն է քանդվում։ Այսինքն այս կարգի իրանք խուժան ու խայտարակ են։ Ու մեկ այլ հետաքրքիր հանգամանք այս դեպքի վերաբերյալ, երբ որ այստեղի աշխատանքները իրականացվում են Նիկոլ Փաշինյանը, վարչապետը, այցելել էր Շին հրապարակ ու էլի է տեսանյութի հետ կմիացնեմ, Նիկոլ Փաշինյանին ցուցադրում էին այս քարերը, որ Նիկոլ Փաշինյանը հենց այս անորակ քարերն է ընտրել։ Այսինքն Տիգրան Ավինյան, ձեր ղեկավարը Երևանի քաղաքապետարանն այնքան անամոթ է, որ երկրի վարչապետը այցելել Շին հրապարակ ու իր այցելությունից հետո սենց անորակ աշխատանքներ եք իրականացել ու սենց գետնի բնական քարն է փշրվում։ Սա անկեղծ եմ ասում, սա ձեր հոգու էությունն է ցույց տալի, թե դուք ինչ անորակ եք։